King Cultural Production-ն ներկայացնում է Աննախադեպ իր տեսակով եզակի միտոն, որին սպասում է ամբողջայությունը, ամենասպասված, շքեղ և տոնական տարվա իրադարձությունը, 4-րդ Armenian Golden Star մրցանակաբաշխությունը։ Եվ այսպես, նոյեմբերի 11-ին, երեկոյան ժամը 7:30-ին, Գլենդելի Ալեքս Համերգասրահում, կրկին ձեզ համար, աշխարհի տարբեր ծայրերից, սիրված և ճանաչված արվեստագետներ, լավագույն երաժշտական կատարումներ և բազմաթիվ անակնկալներ, բոլորը ցանկանում են զգալ այս մրցանակը ստանալու բերքրանքը, սակայն կարժանանան միմիայն ընտրյալները, բացմի թողեք տարվա կարևորագույն միջոցառմանը մասնակցելու ձեր հնարավորությունը, տոմսերի համար զանգահարեք 818-913-2299 կամ 818-265-0506 կամ այցելեք www.kingculturalproduction.com Սիրով սպասում ենք ձեզ Հովանավորներ, General and Cosmetic Dentist Նունե Մխեյան Չիմայան Financial and My Accounting Center հաշվապահական գրասենյակներ Դեբրա Կարապետյան, իրավաբանական գրասենյակ։